champion of the world, Mike Tyson. Michael Gerard Tyson, ամերիկացի պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, ծանրաքաշային կարգի ներկայացուցիչ, համաշխարհային բռնցքամարտի պատմության մեջ ամենահայտնի եւ ճանաչված բռնցքամարտիկներից մեկը։ Առաջին ծանրաքաշային կարգում երիտասարդների օլիմպիական չեմպիոն, ծանրաքաշային կարգում աշխարհի բացարձակ չեմպիոն։ Մայք Թայսոնն ընդգրկվել է Գինեսի ռեկորդների գրքում եւ հանդիսավոր կերպով ստացել է 2 վկայական՝ իր նոկաուտների եւ ծանրաքաշային կարգում երիտասարդ հասակում աշխարհի չեմպիոն դառնալու համար։ Hey, where you going? Hey, come back. Can you believe this? I can't believe this. Թայսոնը համարվում է նաև սպորտի պատմության մեջ ամենադաժան մարդը եւ պատմության մեջ ամենաուժեղ նոկաուտիստը։ Oh, the right hand! I know if he'll be able to hit as I've ever seen Donnie Long look, but he might have and Robinson hurt! And he's down again. Լյուիսի հետ մենամարտից առաջ կայացած մամլո ասուլիսը թերևս ամենասկանդալայիններից էր։ Նախ Մայքը անսպասելիորեն հարձակվեց հակառակորդի վրա ու դաժան ծեծի ենթարկեց վերջինիս։ Որից հետո հանդիսատեսի շարքից ինչ-որ մեկը բղավեց։ Նրանց զսպաշապիկ հարցրեք։ Հե, մայրիկից զսպաշապիկ հարցրու, ստոր սպիտակա մորդ տղա, արի կանգնիր էստեղ և երեսիս ասա, ես կեզ հենց էստեղ դու չես համարձակվում գալ էստեղ, տղամարդկությունը թույլ չի տալիս, ես կեզ այնքան մինչև չսիրես ինձ, դու պետիկ ես, դու համարձակություն չունես անգամ ինձ դիպչելու, ես կխմեմ քո էներգիան ու արյունը, օրնի, արի ու երեսիս ասա, ես կեզ բոլորի աչքի առաջ դու ստոր սրիկա ես, դու տղամարդ չես, որ ինձ հետ կապ ունենաս, անգամ 2 րոպե չես դիմանա իմ աշխարհում, վախկոց տահակ, տես թե ինչպես ես վախեցած փախչում սպիտակ պոռնիկի նման, վախենում ես իսկական տղամարդուց, ես դաժանաբար այնքան կքես մինչև կսիրես ինձ։ Սակայն սա Մայքի կարիերայում միակ աղմկահարույց սկանդալը չէ։ Բռնցքամարտերից մեկի ժամանակ Մայքը կծելով պոկել է Էվանդեր Հոլիֆիլդի ականջիմի մասը։ Իսկ Բրայան Նիլսենի դեմ մարտի ժամանակ հարվածել է գոտկատեղից ներքև Նիլսենի աճուկին, ինչի արդյունքում Նիլսենին տրվել է մի քանի րոպե ժամանակ հանգստանալու եւ մարտը շարունակելու համար։ Մայք Թայսոնի ձեռքի հարվածի ուժգնությունը տատանվում է 800 կիլոգրամից մինչև 1150 կիլոգրամի սահմաններում։ Նույնիսկ մի առիթով Թայսոնն ասել է. Կյանքումս ամենաուժեղ հարվածը հասցրել եմ կնոջս Ռոբինին, որից հետո նա թռավ Միչանսկի միջով 8 մետր եւ հարվածեց պատին։ Իսկ նշանավոր բռնցքամարտիկ Լարի Հոլմսը Թայսոնի դեմ մենամարտից հետո ասել է. Երբ Թայսոնը հարվածում էր, թվում էր թե արագընթաց Ֆերարին ինձ վրա երթի է ընդհատում։ Oh, goodness, we want a right hand there from Tyson. Թայսոնը 3 անգամ դատապարտվել է։ 1992 թվականին բռնաբարության համար դատապարտվել է 6 տարի ազատազրկման, սակայն բանտում անց է կացրել ընդամենը 3 տարի։ Մայք Թայսոնը ձերբակալվել էր Ինդիանապոլիսի հյուրանոցներից մեկում մոդել Դեզիրե Վաշինգտոնին բռնաբարելու համար։ Վարորդը հաստատել էր, որ դեպքից հետո Դեզիրե Վաշինգտոնը շոկային վիճակում է եղել։ Բժիշկը դեպքից ավելի քան 24 ժամ անց զննել է Վաշինգտոնին ու հաստատել, որ նրա ֆիզիկական վիճակը համապատասխանում է բռնաբարությանը։ Մայք Թայսոնը կտրականապես հերքել է բռնաբարության մեղադրանքը, հայտարարելով, որ ամեն ինչ տեղի է ունեցել փոխադարձ համաձայնությամբ։ Ի վերջո Թայսոնին ազատազրկելու որոշումը կայացվել է երդվյալ ատենակալների մոտ 10 ժամ տևած քննարկումից հետո։ Մայք Թայսոնը բանտից դուրս է եկել 1995 թվականի սկզբին։ Չնայած Թայսոնը կորցրեց թանկարժեք ժամանակը, սակայն բանտում նրա վիճակը ծանր ու ցավալի չէր։ Նա դիտում էր մարտեր, այցելուների ընդունում, ընկերանում էր պահակների հետ եւ որ ամենաանհավանականն է բանտի աշխատակիցներից սիրուհի էր ստանում։ Առաջին 6 ամիսը խնդիրներ ունեի։
Անդադ ինչ-որ մեկի հետ բախվում էի։ Հերթապանների հետ էի վիճում, բողոքներ էին գրում իմ մասին։ Բայց հետո արդեն հարմարվեցի եւ հասկացա, թե ինչպես պետք է ինձ դրսեւորեմ բանտում։ Եվ հաջորդ բանը, որ պատահեց ինձ հետ, սկսեցի հանդիպել մի աղջկա ուղիղ հոգեբանի հետ։ Մենք սկսեցինք սեքսով զբաղվել նրա հետ։ Ես նրա հետ ամեն տեսակի դաժան ու կոպիտ էի վարվում։ Գործերս վատ չէին ընթանում, աստղային բանտարկյալ դարձա, բոլորն ինձ վստահում էին։ Ես լավ էի բոլորի հետ, կյանքիս լավագույն 3 տարիներն անցկացրել եմ բանտում, այնտեղ ես խաղաղություն գտա, փողն արժեք չունի, եթե չկա խաղաղություն։ Խոսքը հավասարակշռության մասին է, իսկ կյանքում ցանկացած բնագավառ կառավարելու համար անհրաժեշտ է ողջախոհություն։ Բանտում ես վազում էի 8-ից 9 մղոն, գիշերները վազում էի բանտախցում, երբեմն ուղղակի ցատկում էի։ Իմ բանտախցում բետոնե հատակ կար, որը ջարդեցի, քանի որ 130 կիլոգրամ էի կշռում, եւ դուրս եկա բանտից քաշս 98 կիլոգրամ էր։ Ավելի ուշ իր հարցազրույցներից մեկում Մայքը սկանդալային խոստովանություն է արել, ասելով, որ 7 տարեկանում իրեն բռնաբարել է մի մոլագար։ Թայսոնի խոսքով փողոցում իրեն ծերունի է մոտեցել եւ տանելով ինչ-որ լքված վայր բռնաբարել է իրեն։ Բռնցքամարտիկի խոսքով դա տեղի ունեցել իր կյանքում մեկ անգամ, սակայն նա մինչև հիմա հիշում է այդ դրվագը։ 1998 թվականին Մայքը ծեծել էր այն մարդկանց, ովքեր հարվածել էին իր մեքենային, որի համար ազատազրկման էր ենթարկվել 3.5 ամիս ժամկետով։ Դենց 2008 թվականին 1 օր անց է կացրել բանտում թմրանյութեր օգտագործելու պատճառով։ Երիտասարդ տարիքում նույնպես հայտնվել է մանկական գաղութներում։ Մայք Թայսոնն ամուսնացել է 3 անգամ եւ ունեցել է 8 երեխա։ 2009 թվականին ողբերգական մահով մահացել է նրա 4 տարեկան աղջիկը։ Պատճառը տեղի ունեցած դժբախտ պատահարն էր։ Աղջիկը խաղալիս է եղել մարզվելու սարքի վրա, երբ սարքի լարերը փաթաթվել են նրա պարանոցին։ Երեխայի վիզը հայտնվել է լարից սարքած օղակի մեջ։ Աղջկան նման վիճակում գտել է իր 7-ամյա եղբայրը։ Տղան քրոջը ազատել է օղակից, այնուհետև զանգահարել մորն ու շտապօգնության ծառայություն։ Ժամանած բժիշկները հենց տանը կատարել են առաջնային վերակենդանացում, ապա աղջկան տեղափոխել հիվանդանոց, որտեղ էլ 1 օր անց աղջիկը մահացել է։ Պատահարի պահին Մայք Թայսոնը գտնվել է Լաս Վեգասում, սակայն անմիջապես ուղևորվել է տուն Արիզոնա նահանգի Ֆենիքս քաղաք։ Ողբերգական լուրից հետո բռնցքամարտիկի ընտանիքն առանձնացել է տանը եւ լրագրողներին խնդրել է չանհանգստացնել իրենց։ Առաջին բանը, որ մտածում էի անել այդ պահին, ես կվերցնեմ ատրճանակս ու կխելագարվեմ։ Ում էիր ուզում վնասել։ Պատկերացում չունեմ, դա պարզապես առաջին բանն էր, որ եկավ մտքիս։ Բայց երբ արդեն եկա հիվանդանոց, այնտեղ գտնվող մարդիկ այնտեղ էին, որովհետև իրենց երեխաներն էլ էին մահացել։ Կամ շուտով պետք է մահանային։ Դե ով եմ ես առհասարակ։ Նրանց երեխաներին նույնպես մահանում էին։ Ես չգիտեմ ինչ եղավ այդ պահին։ Ես չգիտեմ ինչ եղավ այդ օրը։ Մի շաբաթ հագել էի կոկայինին։ Ինձ անջատվել էր պետք։ Ես չէի կարողանում դրա հետ համակերպվել։ Ավելի լավ կլինի, որ ես հիմա գնամ։ Շնորհակալություն։ Կարող եմ սա անել։ Մայք, շատ եմ ցավում, որ ստիպված ես եղել այդ ամենի միջով անցնել։ Ներիր, որ այսպես ստացվեց։ Ես պետք է բարձրանամ վերև։ Ես պետք է դադարեմ լացել։
Մայք Թայսոնը իր անվիճելի ճշմարտություն ինքնակենսագրական գրքում անկեղծորեն պատմել է, թե ինչպես է 80-ականների վերջին իր կնոջ Ռոբին Գիվենսին անկողնում բռնացրել Օսկարի դափնեկիր դերասան Բրեդ Փիթի հետ։ 80-ականների վերջին երկաթե Մայքն արդեն փայլում էր թոփ ամսագրերի շապիկներին, լինելով բռնցքամարտի համաշխարհային աստղ։ Այդ ժամանակ լեգենդար մարզիկի կյանքում ամեն ինչ փայլում էր վառ գույներով՝ փառքը, փողը, չեմպիոնական գոտիները եւ գեղեցկուհի կինը՝ Ռոբին Գիվենսին։ Հարկ է նշել, որ հայտնի դերասանուհին արդեն ուներ հարաբերությունների լուրջ պատմություն, որոնցում փայլում էին այնպիսի անուններ, ինչպիսիք են Էդի Մերֆին եւ Մայքլ Ջորդանը։ Սակայն թխամոռ գեղեցկուհին իր սիրտը նվիրեց 22-ամյա բռնցքամարտի աշխարհի չեմպիոնին։ Երիտասարդ Մայքը խելագարորեն սիրահարված էր կնոջը եւ հաճախ ասում էր, որ Ռոբինի հետ հարաբերությունները լցված են անկեղծ զգացմունքներով։ «1988-ի մայիսին դերասանուհին վիժում ունեցավ, որի պատճառով երիտասարդ զույգի հարաբերությունները սկսեցին արագորեն փլուզվել, եւ արդեն սեպտեմբերին աղջիկը ամուսնալուծության դիմում ներկայացրեց, հեռուստատեսությամբ հայտարարելով հետեւյալը. Նրա հետ կյանքը տանջանք է, դա կատարյալ դժոխք է, սա ամենավատ բանն է, որ կարող էի պատկերացնել։ Չնայած դրան Գիվենսին բազմիցս պնդել է, որ խելագարորեն սիրահարված է ամուսնուն, բայց վախենում է իր կյանքի համար, քանի որ Մայքը հաճախ ձեռք է բարձրացնում իր վրա։ Արդյունքում աղջկա փաստաբանը նոկաուտի ենթարկեց երկաթե Մայքին։ Թայսոնին արգելեցին մոտենալ կնոջը որոշակի հեռավորության վրա։ Սակայն անխոհեմ Մայքը բնականաբար թքեց արգելքների վրա եւ մի երեկո որոշեց գալ իր սիրելիի մոտ սիրով զբաղվելու։ Եկա նրա մոտ, տեսա նրա մեքենան, որից դուրս եկավ երկար շիկահեր մազերով մի գեղեցիկ տղամարդ։ Սկզբում ես նրան աղջկա հետ շփոթեցի երկար մազերի պատճառով։ Մտածեցի գրողը տանի, ես այսօր Ռոբինի հետ չէ որ պետք է սիրով զբաղվեմ։ Պարզվեց, որ այդ երկարամաս տղան ոչ այլ ոք է, քան 25-ամյա Բրեդ Փիթը։ Այդ տարիներին Օսկարի ապագա դափնեկիրը երրորդ պլանի քիչ հայտնի դերասան էր։ Բրեդն ու Ռոբինը միասին նկարահանվել էին սերիալում, որտեղ էլ ծանոթացել էին։ Մայքը պնդում է, որ ինքը հետևել է նրանց մինչև տուն եւ ականատես եղել նրանց ֆլիրտին։ Այդ ժամանակ բռնցքամարտիկը կարծել է, որ Փիթը թմրանյութի ազդեցության տակ է։ Նա կարծես խառնված լիներ կաղամբով ապուրի մեջ, ես չափից շատ կատաղած էի։ Դուք պետք է տեսնեիք Բրեդի վախեցած դեմքը եւ նա հասկացավ, որ դա ես եմ։ Ես ուզում էի նրան տեղում նոկաուտի ենթարկել եւ նա բղավեց։ Խնդրում եմ մի հարվածիր ինձ, մենք ընդամենը մի երկու տող ենք կրկնում սցենարից։ Այդ պահին Ռոբինը վախից սկսեց հեկեկալ։ Բռնցքամարտիկը խոստովանել է, որ իրավիճակը վերլուծելուց հետո ինչ-որ պահի սառչել է։ Սակայն Գիվենսին պնդում է, որ բռնցքամարտիկն իր հուշերում անամոթաբար ստել է անկողնու հետ կապված միջադեպի մասին, սակայն Փիթի հետ հարաբերությունները չի շղթել։ Թայսոնը նաև պատմել է, որ նույնիսկ դրանից հետո կինը չի դադարել իրեն դավաճանել։ Heavyweight champion of the world, Mike Tyson! Говорят, даже палки стреляют раз в год, мы безумные пахнем. Նրայվանց խնդրի, բարև։ Բարոցես։ Ինչ սուրճ եք նախընտրում եւ քանի բաժը։ Մեծ երկու լատե ու կապուչինո խնդրում։ Ձեր պատվերը պատրաստ եք կարող եք մոտենալ։ Այսքան արագ։ Բարև ձեզ։ Բարոցես։ Ինչքան տևեց ընթացքը։ Մոտ տավորապես 15 վայրկյան։ Բայց իրականում շատ ուժեղ է, համ շատ արագ է։ Համել մեքենայից իջնելու կարիք չկա։ Բարի երթ։ Drive and Coffee-ն հարմար է բոլորի համար։